Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանի շարժումը այսօր հասավ մայրաքաղաք։ Ըստ ակցիայի մասնակիցների, իրենք Երևանում են, որ կասեցնեն միակողմանի սահմանազատման գործընթացը։ Ազգային անվտանգության ծառայությունն ու ներքին գործերի նախարարությունը վաղ առավոտից էին զգուշացրել սահմանադրական կարգին սպառնացող ոչ իրավաչափ ցանկացած վարքագից չեզոքացվելու է օրենքով սահմանված ողջ գործիքակազմի կիրառմամբ։ Քնչական կոմիտեն էլ տեղեկացրել էր, որ այս օրերի ընթացքում քրեական հետապնդում է հարուցվել 16 անձին նկատմամբ։ Մեղադրյալներից 9-ի նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել կալանքը, 1-ի նկատմամբ տնային կալանքը, 3-ի նկատմամբ բացակայելու արգելքը, 1-ի նկատմամբ վարչական հսկողությունը, համակցված բացակայելու արգելքի եւ գրավի հետ, 1-ի նկատմամբ դաստիարակչական հսկողությունը։ Պապա Մարմինեն, ցենց հիմա ասում եմ, ձեզ օրենքի սահմաններում կպահեք, որևէ բռնություն չեք կիրառելու, անօրինական որևէ գործողություն չեք անելու ձեր իսկ սեփական ժողովրդի նկատմամբ։ Փողոց փակելը, աղմկելն ու ակցիաներ անելը խոսքը տեղ հասցնելու լավագույն ձևը չի, հատկապես երբ խոսքը միջպետական ճանապարհի մասին է։ Սա արդեն տնտեսության զարգացման ու օրինական ընտրված իշխանությունների դեմ է։ Հաղթանակ զբոսայգում հայտարարել է ազգային ժողովի փոխնախագահն ու պատասխանել այն քննադատությանը, որ քաղաքացիական պայմանագիրը ևս իշխանության է եկել փողոց փակելով։ Երբ որ Հայաստանում հեղափոխություն էր տեղի ունենում, Հայաստանում քաղաքացին իշխանություն ընտրելու խնդիրում էր, որովհետև իր ձայնը կեղծվում էր եւ քաղաքացին չէր կարողանում իր իշխանությունը իրացնել սահմանադրությամբ տրված։ Այսօր այդ իրավիճակը չկա։ Մինչև շարժումը կհասներ Հանրապետության հրապարակ, ոստիկանները 6-7 շարքով շղթային կազմել կառավարության շենքի դիմաց, ուժեր էին կենտրոնացրել նաև Մելիք Ադամյան փողոցում։ Տավուշը հանուն հայրենիքի շարժմանն են միացել Հայաստանի տարբեր շրջաններից քաղաքացիներ, արվեստագետներ, զոհված զինծառայողների հարազատներ։ Ըստ տարածվող լուրերի, իրավապահները նպատակադրվել էին կալանավորել Սրբազանին։ Լուրը շտապեց հերքել ոստիկանապետը, վստահեցնելով, որ գործելու են միայն օրենքի սահմաններում։ Եթե դրա կարիքը լինի, ես կուզեմ հենց ձեր հրատամիջոցով հորդորել, որպեսի նման առարկներ դուր չտա, որ ոստիկանություն ուժ կիրառի։ Մեր հայրենիք ազատանկախ։ Հանրապետության հրապարակում հանրահավաքը մեկնարկեց օրներքով ու աղոթքով։ Սրբազանը հայտարարեց, որ երբեմնի երրատոնի օրը հավաքվել են ապացուցելու, որ ոչինչ և ոչ ոք, ոչ երկնքում, ոչ էլ երկրի վրա չի կարող ընկճել հայոց փառավոր ոգին։ Ամեն մարդ հարցնում է, «Էս ի՞նչ հաշիվը դու ճերմակ ես ակել, սպիտակ»։ Ասել եմ, մեր շարժումը այս գույն չունի, բայց բոլոր գույների համադրությունն է։ Եվ այդ բոլոր գույների համադրությունը սպիտակն է, հաշտության, խաղաղության, հաղթանակի խորհուրդը։ Հանրահավաքի ընթացքում Բագրատ Սրբազանը Նիկոլ Փաշինյանին 1 ժամ տվեց հրաժարական տալու համար։ Ես պատրաստ եմ այս 1 ժամվա ընթացքում հանդիպելու և քննարկելու բոլոր պայմանները հեռանալու մասին։ Որից հետո Բագրատ Սրբազանը ներկայացրեց, թե որոնք են լինելու քայլերը։ Առաջին քայլը լինելու է ազգային ժողովով անվստահություն հայտնելը և պաշտոնանկություն անելը։ 3 խմբակցությունների հետ կքննարկեն այդ գործընթացը և կկազմակերպեն այն։